Պարոն Ասատրյան, վերջը չիմացանք։ Ունեք ինչ-որ ղեկավար, ենթակայության տակ եք աշխատում, թե ոչ, պարոն Ասատրյան։ Պարոն Թախմասյան, ինչու Տեր Հայրին թույլ չտվեցիք գալ Թալինի եկեղեցում արարողություն իրականացնել։ Տեսել եք, որ ես թույլ չեմ տվել։ Նաև ասացին, որ դուք եք որոշել պատարագ Տեսել եք, որ ես թույլ չեմ տվել։ Ով թույլ չի տվել, ով է կոչ ով է կոչ Կներեք, հարցնում եք ինչու Ով է կոչ Կներեք, եկեք հասկանանք, դուք հարց եք տալիս։ Հարց եմ Ձեր հարցը շրջանցում դուք տեսել եք, արձանագրել եք, Այո, Թալինի եկեղեցու մարդիկ, ովքեր ներգրաված են պրոցեսին, թույլ չեն տվել։ Դուք ներսում պատարագ եք իրականացրել, Տեր Հայրի փոխարեն տեր չեք։ Մի Դուք ձեր կուսակրոնության կարգադրությանը տեր կանգնեք։ Դե հիմա վերջ ով թույլ չի տվել, դուք ասեք, մենք չգիտենք։ Մարդը փաստացի եկել հետա գնացել։ Ով է իրավաբան։ Պարոն Ասատրյան, ձեր որ իր փոխարեն հովիվը պատարագ։ Պարոն Ասատրյան, ձեր նոր տունը կառուցվում է արդեն։ Ասել էր, այդպիսի տեղեկություններ կային, հրապարակումներ կային։ Ինձ հաջորդը կպատասխանի։ Այստեղ ձեզ ներկայացնում Պարոն Ասատրյանն է տալիս։ Տուժողի կարգավիճակով եկել ենք որպես Ստեփան Ասատրյան։ Տենց ասում հարցը ինձ տաք, Բայց դուք նույնիսկ եկեղեցական հագուստով չեք, մենք ինչի՞ ձեզ պիտի դիմենք Տեր Ես այդ հարցին կպատասխանեմ ավելի։ Ես ինչքան գիտեի, որ կարգադրույց լինելու դեպքում պետք չեն ասում։